Եբ դիվանագիտական ծառայության արդյունավետության բարձրացման նպատակով 18 թվականի մայիսից ի վեր որդեգրվեց սկզբունքային քաղաքականություն արտերկրում Հայաստանի դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարները նշանակել կադրային դիվանագետներ դիվանագետներ ԱԳՆ-ի համակարգից, սա ի հայտ բերեց որոշ պահանջներ, որոշ ֆինանսական վերահաշվարկների համար, որովհետև նախկինում արտերկրում մի շարք դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարների պաշտոնում կատարվել էին նշանակումներ, ովքեր ԱԳՆ-ի համակարգից չէին, և նրանցից մի մասը իրենց առաջարկությամբ հրաժարվել էին հասանելիք աշխատավարձերից, ընտանիքի անդամներին փոխհատուցման գումարներից, բնակարանների վարձակալումներից և այլն։ Արտաքին գործերի նախարարության բյուջետային հայտում վերանշյալ ծախսերը ներառված չէին եղել նախկինում, և այդ նպատակով բյուջեից գումարներ չէին հատկացվել։ Սա սկզբունքային մոտեցում է, սա պետական ծառայության, դիվանագիտական ծառայության պրոֆեսիոնալիզացման քաղաքականության շրջանակներում է, որը իր հետ բերում է նաև որոշ ծախսեր։ Սա սկզբունքորեն նոր մոտեցում է, և մեր հաշվարկների, ուրեմն, այդ նախկինում պետության կողմից չհատկացող ծախսերը ներկայումս փակելու համար անհրաժեշտություն է առաջացել, որպեսզի մենք լրացուցիչ 347.522.000 դրամի կամ 717.000 դոլարի չափով ավելացնենք բյուջետային հատկացումը, որպեսզի կարողանանք ծածկել այդ փակել այդ ծախսերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր։ Պարոն Մնացականին, եթե չեմ սխալվում, նախկինում մենք նույնիսկ դեսպանատներ ենք ունեցել, որ համարյա որևէ պետական ֆինանսավորում չեն ունեցել։ Համեմատ դեպս ես խորհրդարանական քննարկումներից հիշում եմ այդպիսի իրավիճակներ, և պետք է խոստովանել, որ դա կամ այդպիսի, կամ դրան մոտ իրավիճակներ ունեցել ենք, ճիշտ է։ Այո, ունեցել ենք, և հենց այդ հանգամանքներն են, որ ի հայտ են բերել այս խնդիրը, որը պահանջում է լրացուցիչ ֆինանսավորում։ Մենք սկզբունքորեն ուղղակի պետականացնում ենք պետական ծառայությունը, որը դիվանագիտական ծառայությունն է այս։ Շատ լավ, և դա պետք է խոստովանել, որ բավական տարօրինակ իրավիճակ է, որովհետև տպավորությունն է ստեղծվում, որ երբեմն եղել են իրավիճակներ, երբ որ գոյություն են ունեցել սեփական դեսպանատներ, այսինքն ինչ-որտեղ ամբողջ դեսպանատներ, որտեղ նույնիսկ գույքը և ամեն ինչը պատկանում է մի կոնկրետ մարդու, բայց նրանք հանդես են գալիս պետության անունից և պետական ֆինանսավորում չկա, սա ըստ էության շատ տարօրինակ իրավիճակ է, անկախ դրանից, թե ով է դեսպանը, և բազմաթիվ հարցեր է ծագում, և կարծում եմ, որ այդ բազմաթիվ հարցերին պատասխանները գտնելը նաև օրակարգային է այսօր Հայաստանի Հանրապետության համար։ Խնդրեմ այլ հարցեր։ Հարցեր չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը կայացված է։